Թշնամու բարբարոսության հերթական հետքը սոտքում։ Տունը ամբողջությամբ պարվել է, տեսնում ենք կադրեր, որոնք լուր ապացույցն են, թե ինչ բարբարոսի հետ գործ ունենք։ Իդեպ այս տունը նոր վերանորոգված է և տան սեփականատերերը Բարիբունի մաստով լացելով էին խոսում իրենց բնակարանի մասին, ովքեր չցանկացան կադրում երևալ, եկել էին ուղղակի համբուրում էին իրենց պատերը ու լուր հեռանում։ Տանը բնակվում է բազմազավակ ընտանիք, տնից ոչինչ չի մնացել, ինչպես տեսնում եք, այստեղ ննջասենյակներ, որը հավասարվել է հողին, այև ես ինդասենյակ էր, տեսնում ենք միայն այրված պատեր, երկատե մահճակալներ, կամ այվալի շուտ երկատե մահճակալների կմախքներ, այստեղ անգամ քայլելն է վտանգավոր, քանի որ համայնքապետարանից նշում են, որ շատ դուրս քայլեն, որովհետև հնարավոր է արկեր լինեն, որոնք դեռ չեն պայթել։ Բարված լվացք, այստեղ միայն ֆունն է մնացել, որ